Դե ինչ բարեկամներ, շարունակում ենք խոսել ուսանողների առօրյային հուզող խնդիրների մասին։ Եվ այսպես Արցախի հանրային հեռուստատեսության դռները հյուրասրահի երկրորդ հատվածում բացել են Արցախի պետական համալսարանի ուսվարչության նախագահ Ինգա Ավաքյանի եւ հայ-ռուսական սլավոնական համալսարանի ուսխորհրդի նախագահ Արման Սաֆարյանի առաջ։ Բարի երեկո, ուրախ ենք ձեզ տեսնել մեր տաղավարում եւ կարծում եմ մեր զրույցը պիտի որ լինի անկեղծ։ Եվ մեր այսօրվա եթերն էլ արդեն դիտեցիք ծրագրի առաջին հատվածը, նվիրված ուսանողության միջազգային օրվան, ուստի փորձեմ նախ պարզել, թե ինչ է սպասվում վաղը Արցախի պետական համալսարանում եւ հայ-ռուսական սլավոնական համալսարանում։ Խնդրեմ, Ինգա։ Ուրեմն, քանի որ բոլորիս արդեն ծանոթ է, նոյեմբերի 17-ը ուսանողության միջազգային օրն է եւ Արցախի պետական համալսարանը իր միջոցառումներն ունի, կազմակերպում է, ամեն տարի կազմակերպում է նախորյակին, այդ նոյեմբերի 17-ին, ինչ նոյեմբերի 17-ը կազմակերպում է տարբեր միջոցառումներ սպորտային, մշակութային, իսկ նոյեմբերի 16-ին Արցախի Մարբուհում նշվում է տոնական մեծ համերգ ուսանողության նվիրված, ինչու 16-ին, քանի որ ամեն տարի մշակույթի նախարարությունը նոյեմբերի 17-ին կազմակերպում է Երիտասարդության պալատում համերգ ողջ ուսանողության ուժերով, այդ իսկ պատճառով Մարբուհը չի կարող իր ուսանողությանը նախորդ չշնորհավորել։ Երևի այդքանը։ Ընթացքում նաև, եթե լինում են առաջարկներ ուսանողության կողմից իրենց օրվա նվիրված, անպայման կայանում է։ Արման, հետաքրքիր է լսել, թե ինչպիսի ավանդույթներ ունի հայ-ռուսական սլավոնական համալսարանը։ Հենց ուսանողության հայ-ռուսական կապված միջազգային օրվա հետ, դե նախ առաջ ցանկանում եմ շնորհավորել բոլոր ուսանողներին, որովհետև սա հենց մեր օրն է եւ մենք ամեն տարի աշխատում ենք յուրահատուկ ձևով նշել ինչ ընդունված ինչ որ ձև կամ միջոցառման ինչ որ տվյալ մշտական բան չունենք։ Կազմակերպում ենք համերգներ, տարբեր կառնավալներ, սպորտային ֆեստիվալներ եւ այս տարի հետաձգվեց մեր նշելու ժամանակը, որովհետև այցելել ենք Արցախ մեր ընկերներին եւ քանի հոգու հոգանոց է ձեր խումբը։ Մեր խումբը 13 հոգի է, բոլորը, գրեթե բոլորը հենց ուսանողական խորհրդից են, ֆակուլտետների նախագաներ եւ այլն։ Այդպես։ Եվ պիտի ասել, որ իհարկե Արցախի պետական համալսարանի եւ հայ-ռուսական սլավոնական համալսարանի միջեւ կա արդեն համագործակցության հուշագիր ստորագրված։ Համագործակցությունը մենք արդեն տեսնում ենք, որ շոշափել է եւ սա առաջին դեպքը չէ։ Գիտեմ նաեւ, որ նախորդ տարիներին էլ ոչ միայն պետական համալսարանում, այլեւ Քարվաճարի շրջանում եւ շատ այլ շրջկենտրոններում, գյուղերում նաեւ համերգային ծրագրերով եք հանդես եկել ուսանողական նախաձեռնության։ Սա շատ ողջունելի է, բայց դառնանք մեր տեսանյութին, որը պատմում էր իհարկե ուսանողներին հուզող խնդիրների մասին, դա կեցության խնդիրն է։ Գալիս են շրջաններից, մարզերից այս պարագայում, Հայաստանի պարագայում ուսում առնելու, որտեղ ապրել, ինչպես լուծել այս հարցը։ Արցախի պետական համալսարանը ունի հանրակացարան, իհարկե, որը չեն կարող ասել, որ բավարարում է բոլոր ուսանողներին, իհարկե նաև մենք կպարզենք, թե ինչպիսին է վիճակը, ինչպես է այս հարցը լուծում սլավոնական համալսարանում։ Խնդրեմ, ով կցանկանա։ Ուրեմն, ճիշտ է, Արցախ պետական համալսարանը ունի հանրակացարան հատուկ ուսանողության համար, այնտեղ սենյակների թիվը ինքն ուսանողությունը բնակչությունը ինչքան կարա մոտ 250 հոգի։ Այս տարի հանրակացարան բաղկացած է երկու մուտքից, ունի 8 սեկցիա, ամեն սեկցիայում 5-ից 6 սենյակ, եւ ճիշտ է, ոչ բոլոր ուսանողներն են կարողանում բնակության այդ տեսակետից օգտակարներ, բայց փորձում ենք հնարավորության չափ տեղավորել։ Նշեմ նաեւ, որ ճիշտ է, մինչ այս տարի հանրակացան այնքան էլ բարվող վիճակում չէր, բայց 2011 թվականին արդեն սկսվել է վերանորոգումը եւ հուսով ենք, որ 2012-13 թվականի ուսումնական տարվան արդեն մեր ուսանողությանը կարող ենք մատուցել վերանորոգված ու ժամանակակից բնակարաններ։ Որոշակի սոցիալական փաթեթներ, որոնք գործում են սոցիալապես խոցելի որոշ խմբերի համար ուսանողների։ Մեր մոտ Խնդրեմ, Արման, խնդրեմ։ Մեր մոտ ակտիվ, այսպես ասեմ, աշխատում է ձեռքերի համակարգը, տվյալ ցանկացած ուսանող, դե լինում են տարբեր դեպքեր, ցնողազուրկ, սոցիալ վատ ապահով ընտանիքներից, մեր կողմից, համալսարանի ղեկավարության կողմից շատ ակտիվ ձևով ձեռքերի քաղաքականությունը լարվում։
Ինչ կարող ասել մեր մասինինգը։ Կարեմ ասել, որ հանրակացանը երբ արդեն տեղաբաշվում է, ունենք սկզբունք, որով առաջնորդվում ենք առաջին հերթին զոհված ուսանողներից, զոհված ազատամարտիկների ընտանիքների երեխաներին ենք տեղ տալիս, այնուհետև ծնողազուրկ, միակողմանի ծնողազուրկ, հաշմանդամ ընտանիքների սոցիալանապահնում, այդ իսկ հերթականությամբ է տեղաբաշվում ենք ուսանողներին հանրակացանի սենյակները։ Ինչի եմ ասում ենք մեր մասին, որովհետև ես էլ ուսանել եմ Արցախի Պետական Համալսարանում, արդեն ինձ համար հարազատ կրթօջախ է այդ կրթօջախը։ Ես այդ կրթօջախի շրջանավարտն եմ եւ պիտի խոսել նաեւ ուսանողներին հուզող շատ կարևոր խնդիրների մասին։ Այլ քիչ առաջ նշեց, որ Արմանի ղեկավարած խումբը, եթե այսպես կարող ենք ասել, տարբեր ֆակուլտետների ուսանողական խորհրդների նախագահներն են ներկայացնում, Արցախի Պետական Համալսարանում գործում են տարբեր ֆակուլտետների ուսանողական խորհուրդները։ Արդյոք այս ամենը չի ենթադրում մրցակցություն և այս պայմաններում աշխատանքը շատ ավելի շահեկան չի։ Շահեկան է մրցակցություն։ Չեմ կարծում, մեր մոտ մրցակցություն թե գաղափարների արդեն փոխանակության։ Գաղափարների փոխանակության, համագործակցության, միասնականության, որը որ շատ կարևոր ունենք մենք, որովհետև ես այսպես ասեմ, որպես ուսանողական խորհուրդ, ներկայացնով որպես ուսանողական խորհուրդ, ակտիվ համագործակցում եմ հենց Արցախի Պետական Համալսարանի ուսանողական խորհրդի հետ, մնացած խորհուրդների հետ այդպիսի ջերմ մթնոլորտի մեջ շփում ընկերություն ինչու՞ չէ, չկա, որովհետև դե գիտեք ինչ, այս օրը ձգում են շատ, հենց Արցախը շատ է մեզ ձգում, ու ինչու հիմա մեր մոտ անց է կացվում մարտնչող Արցախ ռազմամշակութային սպորտային միջոցառումների շարք այցելություններ, մենք հրավիրեցինք մեր ընկերներին, անցկացրեցինք մեր մոտ այդ միջոցառումների շարքը, հիմա այդ նպատակով մենք ստեղ ենք և այդ շփումը, այդ ասենք, չգիտեմ, ջերմությունը, որը որ փոխանցվում է մեր ուսանողների մեջ, դա հենց միայն միասնականության, միացյալ հայրենիքի գաղափարը հենց երիտասարդության ոգով։ Հյուրընկալ Արցախի երիտասարդին իհարկե ծանոթացաք եւ ամենակարևորը այս համագործակցությունը երկրի նախագահի բարձր հովանավորությամբ է անցնում եւ վերջերս էլ հենց Արցախի հանրապետության նախագահ Սլավոնական համալսարանի պատերից ներս էր հյուրընկալվել եւ իհարկե իմ գործընկերները պատմել են այդ ջերմ հանդիպման մասին։ Խնդրեմ, Ինգա, դու ինչ կարող ես ավելացնել։